Գյումրի իմ այր Հայաստան հուշակոթողի հարակից այս տարածքը տարիներ հետո կդառնա անտառ։ Անցած տարի պետբյուջեից հատկացվեց 70 միլիոն դրամ 20 հեկտար հողատարածքում անտառածածկման և ցանկապատման ծրագիր իրականացնելու համար, որից 18 հեկտարն արդեն իրականացվել է։ Այդ մասին համոզվեց ապրիլի 16-ին Շիրակի մարզ այցելած Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Գերասիմ Ալավերդյանն, ով եղավ այդ տարածքում, ծանոթացավ իրականացված աշխատանքներին, այնուհետև ծառն ընկեց ու խոստացավ, որ ամեն տարի կգա և կտեսնի, թե ինչքան է իր ծառը մեծացել։ Նախարարն եղավ նաև այն պոմպակայանում, որը շահագործման է հանձնվել անտառածածկ այս տարածքի ոռոգման նպատակով։ Նշենք, որ տարածքը գտնվում է Գյումրի համայնքի ենթակայության տակ, և անտառածածկ տարածքի սպասարկումը պետք է իրականացնի համայնքը, կամ էլ այն պետք է հանձնվի անտառտնտեսությանը։ Այս աշխատանքները բնականաբար ենթադրում են պահպանում, շահագործում, խնամում, որի միջոցները այսօր համայնքապետարանը քաղաքապետարանը չունի։ Այդ հարցերը անպայման կքննարկենք, որպեսզի հետագան որոշենք, թե այս հողերը վերջին հաշվով պետք է մնա քաղաքապետարանի համայնքի բալանսում, և իրենք պետք է ենթադրաբար իրականացնեն այդ շահագործման պահպանման ծախսերը, թե ամբողջությամբ նորից կառավարության որոշումով այդ հողերը հետ վերադարձվի հայ անտառի ֆոնդին, որպեսզի մենք կարողանանք մեր միջոցներով, մեր ծառայությունների միջոցներով դա շահագործենք։ Բնականաբար ավելի արդյունավետը կլինի, որ մենք կարողանանք մեր ծառայությունների միջոցով դա անենք։ Մայր Հայաստանի հուշակոթողին ծաղիկներ դնելուց հետո գյուղնախարարն ուղևորվեց Շաքարի գործարան, ճանապարհին նա կանգառ կատարեց և զրուցեց գյուղացիների հետ, ովքեր զբաղվում էին ոչխարաբուծությամբ։ Ասում են, որ Հայաստանում գարչ չի մնացել, բոլորը տարել են, մայր Մայրազյան չկա, հիմա ես ուզում եմ գինը իմանալ։ Ես հենց հիմիկվա 2500 հենց հիմա կտամ, Արնոլ չկա։ Արնոլ էլ չկա։ Արնոլ գոյություն չունի, բացարձակ։ Դե հիմա բացարձակ։ Տեսնում եք։ Բացարձակ Արնոլ գոյություն չունի։ Պատերի տակի խոսակցություններին պետքա գալ, այսպես տեսնելու հարց։ Արդեն Շաքարի գործարանում Գերասիմ Ալավերդյանը շրջայից կատարեց, ծանոթացավ իրականացող աշխատանքներին, խոսեց խնդիրների մասին։ Գործարանի տնօրեն Էդուարդ Սարգսյանը վստահեցրեց, որ աշխատանքներն ընթանում են ըստ ժամանակացույցի, և գործարանը կաշխատի արդեն հունիսից ներկրված հումքի հիման վրա։ Գործարանն արդեն ձեռք է բերել բարձրորակ սերմ, նորագույն տեխնոլոգիաներ, ինչպես նաև թունաքիմիկատներ, որոնք ըստ պայմանագրի կտրամադրվի Շաքարի ճակնդեղ մշակող գյուղացիական տնտեսություններին, և միայն բերքի ստացումից ու գործարանին հանձնելուց հետո գյուղացին կվերադարձնի գործարանի կողմից տրամադրված սերմի արժեքը։ Էդուարդ Սարգսյանը հավաստիացրեց, որ Շաքարի ճակնդեղի մշակման դեպքում 1 հեկտարից հնարավոր է ստանալ մոտ 500 000 դրամ շահույթ։ Թե ինչու են գյուղացիները հրաժարվում զբաղվել Շաքարի ճակնդեղի մշակությամբ, պատճառն ըստ նախարարի այս պայմանների մասին հասարակության ոչ իրազեկված լինելն է։ Նա տեղեկացրեց նաև, որ պետության կողմից էլ իրականացվում է վարկային միջոցների սուբսիդավորում, այսինքն վարկի տոկոսադրույքը վճարում է պետությունը։ Մեր գյուղացիները սկզբից խանդավառությամբ մոտեցան այդ խնդրին, տիպային պայմանագրի ձևեր մշակվեց, գործարանի սեփական ատերը պայմանավորվեց, որ գյուղացիներին նախապես կտա կանխավճար, այդ սերմը կտա, թունաքիմիկատներ, տեխնիկայի խնդիրները կլուծվի, և որոշվեց նախնական մոտ 500 հեկտար առաջին տարում դնել Շաքարի ճակնդեղի։ Բայց քանի որ այս տարի արտահանումը, իրացումը կարտոֆիլի այդ լարվածությունը չառաջացրեց, մարդկանց մոտ մի քիչ արդեն բան արեց, հետ կանգնեցին, քանի որ գիտեք ինչ կա, մեր գյուղացիները սովոր են, որ աչքով տեսածին են հավատում, այսինքն կարտոֆիլը իրանք կարտոֆիլից իրանք եկամուտ ունեն, իրանք հիմա մտածում են, որ Շաքարի ճակնդեղից կարող է այդ եկամտաբերությունը չապահովի։ Չնայած այդ պրոպագանդային, որ մենք տարանք գյուղացու հետ, շփվեցինք, այսինքն Լորվա մարզում, Շիրակի մարզում հեռուստատեսությունով բացատրեցինք աշխատանքի այսօրվա ծավալը, ասենք ճակնդեղի հետ աշխատելու սպասելիքները, այդ ծավալի աշխատանքները տանելուց հետո, բայց քանի որ մենք այս տարի ենք պատրաստ աշնան ընդունել ճակնդեղը, գյուղացին արդեն աշնանացան է կատարել, բացի դրանից գյուղացին, ես մի քանի գյուղում ժողովրդին հավաքել խոսել եմ, ասում են, մենք մեր աշկը տեսնում են, նոր ենք հավատում։ Բնակչությանը Շաքարի ճակնդեղի մշակման արդյունավետությունն ապացուցելու նպատակով գործարանը փորձնական կմշակի որոշակի հողատարածք, որից հետո ներկաները հույս հայտնեցին, որ գյուղացիական տնտեսությունների կողմից կնկատվի զգալի հետաքրքրություն, և աշնան արդեն ներքին հումքի հիման վրա կգործի Շաքարի գործարանը։ Շաքարի ճակնդեղի մշակման, կարտոֆիլի իրացման, գարնան գյուղատնտեսական աշխատանքների իրականացման և մարզում առկա այլ խնդիրներ նախարարը մարզպետարանի ու նախարարության համապատասխան վարչությունների աշխատակիցների և ֆերմերների հետ քննարկեց արդեն մարզպետարանում անցկացված խորհրդակցության ժամանակ։ Արաքս Մադոյան, Ավետիս Տավյան, Սլաքեյեմ, Շիրակի մարզ։